160 TV եթերում review-ն է, բարև ձեզ։ Այսօր Երևանի Պետական Համալսարանի Բանասիրության ֆակուլտետի ուսանողները դասադուլ էին կազմակերպել։ Դասադուլի պատճառը կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության կողմից շրջանառության մեջ դրված բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքի նախագծում հայոց լեզու, հայ գրականություն և հայոց պատմություն առարկաները ոչ մասնագիտական ֆակուլտետների համար ոչ պարտադիր դարձնելն էր։ Դասադուլի կազմակերպիչներից Գևոր Գյուլումյանին այսօր հյուրընկալել ենք մեր տաղավարում։ Բարև ձեզ, Գևոր։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ։ Դուք գալիս եք ԵՊՀ ռեկտորի հետ հանդիպումից, կասեք ովքեր էին մասնակցում եւ ինչ քննարկվեց հանդիպման ընթացքում։ Ռեկտորի հետ հանդիպմանը ներկային Բանասիրության ֆակուլտետի դեկանը, դեկանի տեղակալները, ամբիոնի վարիչները եւ 5 ուսանող, որոնցից մեկը եղել եմ ես եւ Պատմության ֆակուլտետի դեկանը, դեկանի տեղակալները ամբիոնի վարիչների հետ։ Եվ ինչ որոշում կայացվեց։ Իհարկե շուրջ 2 ժամ, եթե ոչ ավելի տևած քննարկման ժամանակ տեսակետները շատ էին։ Ռեկտորը փորձում էր մեզ հորդորել, որ վերջնանք դասադուլին, որովհետև դրանով դա չի կարող հարցի լուծում լինել։ Ինչպես նաև հարց ուղեց մեզ, թե միթե այդ մի որոշման համար պահանջում եք մարդու հրաժարականը։ Կոնկրետ ես ներկայացրեցի, որ միայն հայոց լեզվի խնդիրը չէ, եթե խոսում ենք կոնկրետ նախարարի հրաժարականի մասին, մենք մեր աչքի առաջ ունենք նաև ռազմագիտություն առարկայի դպրոցական ծրագրից դուրս մղվելու հետ կապված նախնական որոշումները, ինչպես նաև ասենք հայասպետ ծրագրին գումար չտրամադրվեց, հայկական ազգային պարերի մասին ֆիլմ նկարահանելու համար գումար չտրամադրվեց, բայց ասենք սեռը փոխած ծանրամարտիկի մասին պատմող ֆիլմի համար տրամադրվեց 20 միլիոն, փողոցային արվեստի, փողոցային մեղմի ասված իհարկե, փողոցային արվեստի բեմականացման համար տրամադրվեց 2.7 միլիոն դրամ, այն դեպքում, որ 70-ն պատկառելի դոկտոր պրոֆեսորներ կան, որոնք երթուղայինի մեջ կռացած ամեն օր դասի են գնում եւ տուն վերադառնում։ Եվ ինչ որոշում կայացվեց։ Որոշում կայացվեց, որ պետք է պատմության ֆակուլտետի եւ մեր ֆակուլտետի դասախոսական կազմի հետ եւ մենք նախաձեռնող խմբի անդամները սկսենք ստորագրություն, փաստաթուղթ դիմում պատճառաբանված, եւ մեր ստորագրությունները ուղարկենք նախարարին, որը ռեկտորը խոստացավ, որ կհասնի նախարարին, բայց միևնույն ժամանակ ես ռեկտորին տեղեկացրի, որ առաջիկա մի քանի օրերում պլանավորված դասադուլերը չեն դադարելու, որովհետեւ արդեն պլանավորվել է, պայմանավորվել են, օրինակ վաղը ժամը 11-ին կառավարության շենքի դիմաց, կառավարություն նիստն առանց Արայիկ Հարությունյանի խորագրով բողոքի ակցիա է լինելու, որին մասնակցելու ենք նաև մենք Բանասիրության ֆակուլտետից, մենք Աստվածաբանության ֆակուլտետը, Պատմության ֆակուլտետը եւ ելի հարակից մի քանի ֆակուլտետների ուսանողներ Քայլերթով իջնելու ենք եւ միանանք նրանց։ Իսկ այս օրերին համալսարանի շենքի ներսում դասադուլը շարունակելու եք, թե ոչ, որովհետեւ ռեկտորն ասաց, որ ասել է, որ այդպես չանենք, քանի որ կան ուսանողներ, որոնք ենթադրենք չեն ուզում մասնակցել։ Անկեղծ ասած, ասեմ, որ գոնե Բանասիրության ֆակուլտետում, որտեղ անցկացվել է շենքի ներսում դասադուլը, չի եղել մի ուսանող, որը ցանկացել է դասապրոցեսի մասնակցել։ Ես նախապես մի քանի օր առաջ, 1-2 օր առաջ բոլորի հետ խոսել եմ, բոլորի կարծիքը հաշվի եմ առել ընդհանուր։ Գուցե մարդիկ լինեն, որ մոտեցման, ասենք դասադուլի մոտեցման հետ ինչ-որ տարաձայնություններ ունենան, բայց դասադուլը եղել է բոլորի սրտով, բոլորը խոսել են, բոլորը ներկայ են եղել, ոչ մեկին բռնի պարտադրաբար չենք վերել այդտեղ։ Այս ամենի նպատակը օրենքի նախագիծն է, թե նախարարի հրաժարականն եք պահանջում։ Տեսեք, կոնկրետ մեր Բանասիրության ֆակուլտետի ուսանողներից եւ դասախոսների զայրույթն առաջացրել է այդ որոշումը, բայց մի բանով չեր լինում, ինչպես ասում են, բաժակը կաթիլ կաթիլ է լցում։ Նախարարը պաշտոնավարության առաջին օրերից, չեմ թաքցնի այդ բառն օգտագործելու,
արշավ է սկսել հայագիտության դեմ, նախ իր նշանակած Սմբատ Գոգյանի թեթև ձեռամբ հայագիտական մի շարք մամուլներ մղվեցին, կարելի ասել երկրորդ պլան, հետո նախարարն սկսեց անընդհատ իր հայտարարությունների ընթացքում հայագիտությանը արհամարական կստմնելի վերաբերմունք ցույց տալ, եղավ այն ինչ քիչ առաջ ես նշեցի, ինչի համար ինքը փող չգտավ, բայց ինչի համար փող գտավ, 20 միլիոն դրամ ում տվեց, 27 միլիոն դրամ ում տվեց եւ ինչի համար, դա հակահայկական է, եւ բացի այդ մենք լեզվի խնդիրը եթե դնում ենք, մենք լեզվին առաջին հերթին նայում ենք ոչ թե քերականական միավոր քերականական համակարգ, այլ որպես մեր ազգային դիմագծի մի մաս, մեր ազգային գոյության ձևը պահպանելու միջոց։ Նախարարն ասում է, որ հայագիտությունը պետք է դպրոցներում ավելի զարգանա, իսկ հետո բուհերում շարունակեն պարզապես մասնագիտական առարկաներ սովորել։ Այսինքն դուք համաձայն չեք դրա հետ, թե ինչպես եք։ Նախ ասեմ, որ 11 տարի անընդմեջ որևէ գիտական հոդված չգրած գիտնականի ասածը, որը զբաղվել է գիտությամբ, դասախոսությամբ եւ չի հասցրել ճակերտավոր 11 տարվա ընթացքում որևէ գիտական հոդված գրի, այնքան էլ ընդունելի չէ, այնքան էլ արժանահավատ չէ, բայց իսկ ինչ մնում է դպրոցի մասով, երբ ասում եմ, տեսեք, օթից վերցնել եւ ասել, որ դպրոցում կարելի է միանգամից աշակերտին հայոց լեզվի այնպիսի մակարդակ տալ, որ նա դառնա ուսանող, այդ ուսանող դառնուց հետո ասենք դառնում է ինչ որ հանրային գործիչ, բժիշկ թեկուզ, ու մարդը գրագետ տիրապետի հայրենին, դա այնքան էլ խելքին մոտ բան չէ, գոնե այս պարագային, որովհետև բուհերից լեզուն գրականությունն ու հայոց պատմությունը դուրս մղելուց գոնե 3 տարի առաջ դա դպրոցներում պետք է սկսել այդ հայտնի բառով ասեմ, պերեստրոյկան, նոր խոսել, մտածել սրա մասին։ Տեսեք, գրականության մասով մենք ինչ որտեղ հանդուրժող ենք, ասենք չենք պարտադրում, որ ընդհանրապես ոչ մի բան չենք պարտադրում, բայց չենք պնդում, որ ֆիզիկայի ֆակուլտետի ուսանողը, ասենք պիտի բանասիրության ֆակուլտետի ուսանողի պես Վերք Հայաստանին իմանա, կամ չգիտեմ որևէ ուրիշ, բայց լեզուն պարտադիր է։ Դասադուլը տեղի ունենում հենց բանասիրության ֆակուլտետում։ Հենց բանասիրության ֆակուլտետում։ Ձեր ֆակուլտետին ըստ էության այս օրենքի ընդունումից հետո վտանգ չի սպառնում, սա ոչ մասնագիտական ֆակուլտետների, այսպես ասած, իրենց համար է վտանգավոր։ Ինչու հենց դուք եք կազմակերպում, մյուսները միանալու են, չեն միանալու, խոսել եք։ Չեմ ուզում մեր արածը համարել հերոսության, հերը համարել հերոսություն կամ համեմատել հերոսության հետ, բայց երբ որ ասենք Արցախյան ազատամարտը սկսեց, այդ ազատամարտը բոլորին էր պետք, բայց ոչ բոլորն էին դա գիտակցում, որ պետք է, եւ ոչ բոլորը մասնակցեցին ցավոք։ Հիմա մենք ավելի մոտ լինելով հայոց լեզվին, գրականությանը, հայոց պատմությանը, ընդհանրապես մեր մշակույթին գտնում ենք, համոզված ենք, նաեւ ուսումնասիրած լինելով անցյալի փորձը, որ պետականության, երկար դարեր պետականության բացակայության դեպքում նաև մշակույթի դերն է կարևոր եղել, որ մենք չենք ձուլվել մեր նվաճողների եւ այլն, եւ հիմա գտնում ենք, որ չնայած 21-րդ դարում ձուլման վտանգը այդքան էլ շատ չէ ամեն դեպքում, բայց գտնում ենք, որ ազգային դիմագիծը պահպանելու համար հայոց լեզուն ավելի շուտ որպես գոնե ոչ մասնագիտական ֆակուլտետներում, գոնե որպես խոսքի մշակույթ, այնտեղ ռեկտորը ասեց, դրա մասին էլ խոսեց մեր ժամանակակից հայոց լեզվի ամբիոնի վարիչ Յուրի Ավետիսյանը, առաջարկեց, որ յուրաքանչյուր մասնագիտական ֆակուլտետ կարող է մշակել իրեն հարմար բառապաշարով, այսպես ասած, ծրագիր հայոց լեզվի։ Դուք օրենքի նախագիծ աշխատանքային տարբերակը անձամբ կարդացել եք, թե բարձրացված աղմուկի վրա եք հիմնվում։ Սկզբից բարձրացված աղմուկի վրա եմ հենվել, անկեղծ լինեմ, բայց հետո աչքի եմ անցկացրել, մի շարք ընդհանրապես վիճարկելի կետեր կան, որոնցից տեսեք, այնտեղ բաներ կան, որ այսպես ասեմ, ասում եմ, խելքս չի կտրում, ինչը որ կարողացել եմ, ինչի մասին կարող եմ խոսել, ես անդրադառնում եմ դրան։ Կոնկրետ այս պարագայում լեզուն եւ գրականությունը, պատմությունը անընդունելի բան է դա։
Այսօր կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը հայտարարություն է տարածել, որում ասվում է, որ նախագծի ընդունումից հետո յուրաքանչյուր բուհի գիտական խորհուրդ կարող է որոշում կայացնել, որ հայոց լեզու, հայ գրականություն և հայոց պատմություն առարկաները պարտադիր պետք է դասավանդվեն բոլոր ֆակուլտետներում։ Այսքան ձեր մտավախությունն այն է, որ հնարավոր է լինեն բուհեր, որոնք չցանկանան այս առարկաները ներառել։ Տեսեք, չցանկանան, այո, այստեղ խնդիրը կարող են իրենք հիմա հարց բարձրացնել, ասել, եթե չեն ցանկանում, բայց ինչի է կստիպում, լեզուն ազգային այն մարմինն է, որ հաճախ մարդը առաջին հայացքից պետք չէ, կարևոր չէ, բայց դրա անհրաժեշտություն, մի օրինակ վերեմ, գուցե մի քիչ ծիծաղելի թվա, փոքր երեխային բոլոր կարևոր բաները նրա սննդակարգի մեջ եւ ոչ միայն սննդակարգի, տակ հագնվել, ոտքերը չթրջել, դուր չեն գալիս իրեն։ Ասենք փոքր երեխան, եթե ասում ես, ոտքերդ մի թրջիր, կմրսես, իրեն դուր չի գալիս, ինքը ուզում է խաղա։ Այսքան չեն հասկան, հնարավոր է չհասկանան, եւ մի քիչ կարող է կոպիտ հնչել, վիրավորական հնչել, ներողություն եմ խնդրում, բայց լրջությունը կարող են չպատկերացնել եւ հետո փոշմանել դրա համար։ Եթե օրենքի նախագիծն այս տարբերակով ընդունվի, ինչ հիմնական վտանգներ եք տեսնում։ Օրենքի նախագիծը, եթե այս տարբերակով ընդունվի, առաջին վտանգն այն է, որ առանց այդել ընդունենք, որ օրինակ հիմա ոստիկանության, բանակի, բժշկության ոլորտում գրագիտության մակարդակով չեն փայլում։ Ասենք ես ոստիկանությունում մի քանի անգամ տեսել եմ տեքստեր, խայտառակ, եւ բացի այդ խոսքը, նույն ազգային ժողովում, օրինակ ազգային ժողովը խոսում է, քննարկում է լեզվի մասին օրենքը, այս նախագծի մասին է խոսքը, բայց իրենք նորմալ հայերեն խոսել չգիտեսնք, նույն Արայիկ Հարությունյանը գաղտնիք չէ, բոլորս էլ տեսնում ենք, հայերենին տիրապետում է գյուղական քյոխվայի մակարդակով։ Հիմա այդ մարդը, տեսեք, կարող է ինքը լեզվի մասին, գրականության մասին առաջ քաշել մի օրինագից, մի բան, որից ինքը ըստեյության գաղափար, որի մասին ըստեյության ինքը գաղափար չի կազմում։ Դե ասում է արդյունավետ չի, այսինքն կարող է մասնագիտական ծրագրերը սովորել, դրա փոխարեն դպրոցներում ավելի լավ անցնեն։ Տեսեք, ինքը ասում է արդյունավետ չէ, իր նախարարությունը ԿԳՄՍ-ը կրթության հետ ինքը կապ չունի, գիտության հետ արդեն ասեցի 11 տարի ոչ մի բան չի արել, մշակույթի հետ տեսնում եք ոնց է վարվել, սպորտն էլ տեսնում եք, ինքը ընդհանրապես սպորտի հետ կապ չի, մարդը խոսում է բաների մասին, որոնց մասին ինքը գաղափար անգամ չի կազմում, օրինակ նույն ռազմագիտություն առարկան, եթե ասում է դուրս ենք բերում դպրոցական ծրագրի, եթե ինքը չի ծառայել ռազմական ճամբարների գոնե երկար տարիներ չի մասնակցել, ոնց է մտածել, որ 3 տարի դպրոցում անցկացվող ծրագիրը կարելի է 3 շաբաթում ճամբարային մակարդակով անցկացնել, ռազմական խորհուրդ հրավիրել է, որևէ մեկի կարծիքը հարցրել է, կամ լեզվի հետ կապված խնդիրը ամենասկզբից համապատասխան մասնագիտական խորհուրդ կազմել է, չի կազմել։ Նա ասում է, որ ունի խորհրդականներ, նաև օրերս հայտարարեց, որ ինքն էլ արդեն ոլորտի այնքան է ուսումնասիրել, որ լավ գիտի ոլորտը։ Ես անկեղծ ասած իր խորհրդականներին, տեղակալներին գոնե հեռվից ճանաչում եմ, լսել եմ, որոշների անունները չեմ էլ հիշում, ուղղակի քննարկումների ընթացքում, եթերով իհարկե, լսել եմ նրանց տեսակետները, լսել եմ նրանց տված հարցերը եւ նրանց տրված հարցերի պատասխանները, եւ չեմ գտնում, որ այդ մարդիկ կարող են լեզվի մասին որևէ հիմնակարային լուրջ տեսակետ հայտնել։ Դուք նախարար Արայիկ Հարությունյանին խորհուրդ եք տալիս հայերեն ինքնուսույց վերցնել, սովորել, հետո գալ ձեզ հետ խոսելու, այսօր եք հայտարարել։ Ես տանում եմ երկու օրինակ ունեմ։ Իդեպ ռուսների համար նախատեսված հայերեն ինքնուսույց ունեմ, կարող եմ մեկը իրեն տալ իմ մակագրությամբ, եթե չի մակագրի։ Եթե նա ցանկանա հանդիպել դասադուլանող ուսանողների հետ, դուք սպասելու եք այնքան, մինչև նա հայերեն սովորի, նոր հանդիպեք, այսինքն մի փոքր կոպիտ չէր ձեր ձևակերպումը։ Կարելի ասել նաև կոպիտ էր, բայց համարժեք իր պահվածքին, իր դրսևորմանը, որովհետև լեզվի մասին մինչ այս դասադուլը բազմաթիվ տեսակետներ են եղել արդեն, ինքը, այսպես ասած, արհամարաբար է դրանց
վերաբերվել։ Ճիշտ է, ես ընդունում եմ, որ կոպիտ եմ խոսել նրա մասին, բայց այդ կոպտությունը ուղիղ արձագանքն է իր վերաբերմունքի։ Եթե հանդիպում լինի գնալու եք։ Եթե լինի, իմ մասնագիտական խորհրդի հետ, իհարկե, ես մասնագետ չեմ, լեզվի լիակատար մասնագետ, լիարժեք մասնագետ չեմ, եւ չեմ կարող միայնակ ինչ որ բան անել, որտեղ գոյություն ունի նախաձեռնող խումբ, հետո ռեկտորի հետ մենք հանդիպել ենք երկու ֆակուլտետների պրոֆեսորա-դասախոսական կազմի հետ, ուստի միայնակ ոչինչ չեմ կարող անել ես։ Իսկ ձեր բողոքի ակցիաները, դասադուլները որքան ժամանակ եք պատրաստվում շարունակել։ Այնքան ժամանակ, տեսեք, միայն դա այս այսօրվա դասադուլը առաջին հերթին նախազգուշացում է։ Հետո այնքան ժամանակ, միչև այդ օրենքը հետ կանչվի։ Մենք գտնում ենք իհարկե, որ խնդիր կա ոչ մասնագիտական ֆակուլտետներում, լեզվի ուսուցման խնդիր կա, ասենք ֆիզիկայի ֆակուլտետի ուսանողը պետք չի հոլովական համակարգը անգիր իմանա խորանաշարահյուսության մեջ, բայց խնդիրը ես այսօր երևի մի 10-րդ անգամ եմ ասում, խնդիրը լուծելու լավագույն տարբերակը խնդիրը շրջանցելը չէ, որը ուզում է անել հիմա Արայիկ Հարությունյանը։ Ես մամուլում միջև էստեղ գալը թերթում էի, տարբեր տեսակետներ էի տեսնում, նույնիսկ շատ սրտիս կպավ բանաստեղ Հակոբ Մովսեսի գրառումը տեսա, տեսակետը լսեցի, որ ասել էր Արայիկ Հարությունյանի հրաժարականը պահանջողները ղալաթ են անում կամ ղալաթ են արել։ Ես ասեմ, եթե ինքը նման տեսակետում ինքն է ղալաթ արել մի քանի անգամ, եթե ուղղմ հատ ինքը իրեն հարց տա Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ, որ մշակույթի նախարար էր, ինչ է արել։ Տեսեք, քանի որ Հայաստանում այսպիսի բան կա, բոլոր ակցիա իրականացնողների եւ բողոքողների հետեւում տեսնում են ինչ որ ուժերի, ձեր ակցիան ինքնաբուխ էր, որևէ ուժի հետ կապ չունեք դուք։ Ընդհանրապես կյանքում ոչինչ ինքնաբուխ չի լինում, մեր ակցիայի կազմակերպիչը Արայիկ Հարությունյանն էր իր որոշումներով, բայց ակցիան կոնկրետ կազմակերպվել է մեր ֆակուլտետի մի քանի ուսանողների նախաձեռնությամբ կողմից, եւ հետո մեզ միացել են, այսօր ասեմ, մեր շարքերում եղել են տարբեր քաղաքական հայացքներ ունեցող մարդիկ, այդ թվում իմ քայլից, ովքեր իմ քայլի համակիրներ, դաշնակցության համակիրներ, նույնիսկ ՀՀԿ-ի համակիրներ, տարբեր, ասենք, հակ ուղղվածություն ունեցող դասախոսներ կան այնտեղ, որոնք մասնակցել են, ես չեմ կարող ասել, այնտեղ դաշնակցությունից մարդ կար, իրեն հարցերին ասին, հարցրեցին, ասացին քաղաքական ենթատեքստ, եթե տենց տեսնեն ձեր ներկայությամբ, ասել եթե ասեց, եթե բացակա լինեի, իմ բացակայությունն էլ պիտի դիտվեր որպես քաղաքական ենթատեքստ, այսինքն ենթատեքստ տեսնողը ամենտեղ էլ տեսնում է, հիմա ես չեմ կարող բոլորին հատ-հատ չեմ վերցնելու, տանեմ, ապացուցեմ, երթումներ չի լինի, ամեն մարդ մի ձև է մտածում, բայց ես բացատրում եմ, ապացուցում եմ, տեսնում են այնտեղ ինչ է կատարվում, քաղաքական ենթատեքստ չկա։ Այո, եղել են դաշնակցության երիտասարդական թևի որոշ անդամներ, այո, եղել են իմ քայլի համակիրներ, եւ եթե դաշնակցության համակիրների ներկայությունը առիթ է տալիս ոմանց մտածել, որ դա, ասենք, դաշնակցության կազմակերպածն է, իմ քայլի ներկայացուցիչների ներկայությունը կարող է առիթ տալ, որ դա իմ քայլի կազմակերպածն է, ուստի դա անմիտ բան է, անմիտ պնդում է, որ կազմակերպված քաղաքական ենթատեքստ ունի, ես 10-ից ասել եմ այնտեղ, որ ոչ մի քաղաքական ենթատեքստ չկա։ Եթե օրենքի այս նախագիծը չընդունվի այս տարբերակով, դուք չեք նորից շարունակի պահանջել Արայիկ Հարությունյանի հրաժարականը, թե մեկը մյուսի հետ կապ չունեն։ Փոխկապակցված են իրար հետ անշուշտ, որովհետև Արայիկ Հարությունյանը, անկեղծ ասեմ, եթե Արայիկ Հարությունյանի միակ մեղքը, այսպես ասեմ, միակ մեղքը լիներ այս օրենքի նախագիծը, ամեն ինչ գուցե սրան չհասներ, բայց եթե տեսնում ենք մարդը պաշտոնավորման առաջին օրերից մեղմ ասած առհամարական վերաբերմունք ունի հայագիտության հանդեպ, իհարկե մենք պահանջելու ենք նրա հրաժարականը, կամ պիտի փոխի իր աշխատելավոճը, ես հիմա տպավորություն չստեղծի, որ իշխանություններին ուզում եմ ինչ-որ բան թելադրել,
իմ քաղաքական դիրքը, տարիքն ու փորձը նման բան թույլ չեն տալիս ինձ, բայց որպես հայ մարդ, այս երկրի քաղաքացի, մարդ, որը մասնակցել է 2018 թվականի իշխանապողությանը, Թավշյա հեղափոխությանը գուցե։ Իշխանապողությանը։ Լավ։ Եվ ես ինձ այդքանով իրավունք եմ վերապահում Արայիկ Հարությունյանին հորդորել ոչ միայն իմ անունից, իմ ընկերների անունից, որոնք այսօր հավաքվել էին Հայ Բանասիրության ֆակուլտետում, վերանայել որոշումները 7 չափել, 10 չափել նոր մեկ կտրել, որովհետև լավ բանի չի վերելու։ Հայագիտության դեմ արշավը սկսած մարդիկ ոչ մեկ լավ վաղչուն չի ունեցել, եւ այս նախագիծն է լավ բանի չի բերելու։ Եվ մի ճշտող հարց, քանի որ դուք ասիք տարբեր ուժերի համագիրներ են եղել, դուք որևէ ուժի համագիր եք կամ որևէ կուսակցության անդամ եք, թե ոչ։ Կուսակցության անդամ չեմ, ես հայկական արժեքների պաշտպանության կամ հասարակական նախաձեռնության անդամ եմ։ Իդեպ օգտվելով առիթից ասեմ, որ ամսի 11-ին, այսինքն առաջիկա երկուշաբթի օրը, կամքը բողոքի ակցիայի իրականացնելու կրթության նախարարության շենքի դիմաց, պահանջելով Արայիկ Հարությունյանի հրաժարականը, որին սկզբից միջև վերջ մասնակցելու եմ նաև ես։ Շնորհակալություն զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ 168 TV-ի եթերում Reviewer։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Գևորգ Գյուլումյանին։ Մենք զրուցում ենք ԵՊՀ Բանասիրության ֆակուլտետում տեղի ունեցած դասադուլի մասին։